Ես ինչու էի ուզում գնալ սովորել, ոչ թե որ դա նորաձև է լինելու, ոչ թե որ ինձ ասելու էին ԱՄՆ-ում ես սովորել, այլ ես հասկացա, որ ես նոր կարողությունների կարիք ունեմ։ Եվ այդպես դիմեցի ու այդ տարի ԱՄՆ-ում ընդունվեցի մի քանի համալսարաններ, որոնցից մեկը Պենսիլվանիայի համալսարանն է, որը այդ ժամանակ աշխարհի 10 լավագույն համալսարանների մեջ էր գտնվում։ Դու պետք է ցույց տաս ինչ կարողություններ դու ունես, եւ այդ կարողությունը ցույց տալու կարողություններ պետք է ունենաս։ Ինչ տվեց ԱՄՆ-ում կրթությունը։ Ես կարծում եմ նախ եւ առաջ մտածելու կարողություն ու ազատություն, մտածելու ազատություն։ Կարևոր է նաև դրա համար, որ քեզ դա տալիս է փոխվելու հնարավորություն։